էս ի՞նչ ես անում, էս ոչ մի բանի ծառի տակ տանձի լիմոնադ ես ցանում, որ էս ծառը դառնա տանձի։ Ոչ չէ, հա, հորքուրի տանձ։ Պրոստը խանութից հայկական տանձի լիմոնադ եմ առել, մի դատարկում եմ, որ մեջը կռանտի ջուր լցեմ, խմեմ։ Բա խի միանգամից ջուր չես առել, որ։ Որովհետև լիտր ու կես ջուրը խանութում արժի 250 դրամ, իսկ հայկական տանձի լիմոնադը լիտր ու կես արժի 170 դրամ։ Ասենց էժան եմ նստում վրես, էլ։ Այսինքն ի՞նչ ա ստացվում, դրա մեջ ջուր էլ չկա, մենակ պեսոկ ա, գույն ու գազ։ Էդ ա ստացվում էլ։ Վայ, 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 էսի ստամոքսի համար էլ օգտակար կլինի, հա։ Լավ, ես գնացի վռազեմ։ Հա, վռազ ասեցիր, հիշեցի։ Սիլվա Անդրանիկովնա քեզ ա ման գալիս։ Վռազ։ Իսկ ինչ էր ասում Ժորա ձա, կարող ա փողերի հետ կապված ինչ-որ թեմա էր բարձրացնում։ Ա ջան, փողերի հետ կապված կյանքում էս դպրոցում ոչ մի բան չի բարձրանում, մենակ իջնում ա։ Լավ, դե կասես Թովմասյանը դասի էր, չէր կարա գար։ Ընկեր Թովմասյան, ձեզ շտապ իր մոտ է կանչում ընկեր Կարախանյանը։ Օպ, չեմ կարա գամ, որովհետև ինձ ավելի շտապ ու ավելի շուտ կանչել ա Սիլվա Անդրանիկովնան։ Բարի, բարի։